Ինչի դու այդ եկեղեցու հանձնաժողովի ատենապետ ես, ինչ ես, ասենք, ուրիշ հոգևորականներ քեզ ինչի են զանգում, այդ հոգևորականները թեմի առաջնորդ չունեն, ավագ, մի հատ սովորական ամուսնացյալ քահանա ես, հարյուրավոր մեր եկեղեցում ազնիվ բարեպաշտ ամուսնացյալ քահանաներ կան, իրենց այդ քանի մեջ ինչ են էլի քեզ զանգում։ Ծուտ, ով ա զանգել, հələ մեկին լսել ես, ասենք, հիմա կարաս մեկին գտնես, ասես, ես այն օրը զանգեցի Տեր Արամին, խո չեմ լացել, խո լացել եմ, այսպես լացել եմ, լացել եմ, սիրտս դարտակել եմ, գնացել եմ իմ գործին։ Մի հատ գտնես, մի հատ ման արի Պետրոս, հիմա բոլոր քահանաները ցուցակ տվել են, չէ՞, քեզ, որ մանգաս գտնես, տեն ասել եմ կարա, խո չես մնալու մենակ սրա հույսին։ Էլի ցուցակ կա, չէ՞։ Հələ մի հատ գրի պոիսկ տու, ասա բան, Տեր Արամի մոտ լացած քահանա, տարիքով, 50-ի մոտ, տղամարդ լացող քահանա, քթի բեր թող մտը քո մոտ լացի։